Դեսպան, ոչ հոգիներ, ամեն մարդ իր դատաստանը ինքն է կատարում։ Իրա գործողությամբ, ամեն ինչով, չի կարելի ազգին դավաճանել և արդար մնալ։ Հիմա եթե արդեն այս ձեր ձեռքի եղած մեղքերը ձեր կարծիքով գործել է Փաշինյանը, եկել է որպես մահվան դեսպան, որ տանեք Փաշինյանը։ Սա ուղերձ է Փաշինյանին, թող ինքը կատարի համապատասխան եզրահանգումները։ Ինչ անի, հա, սրանից Որ դժողքի դեսպանը եկել է և ասում է, որ դժողքում իրեն սպասում են։ Բայց Աստվածաշունչն ասում է մի դատիր, որ չդատվես։ Մտավախություն չկա, որ ոստիկաններն Տեսեք, երբ որ սխալը չենք անվանում սխալ, երբ որ չարիքը չենք անվանում չարիք, մենք հնարավորություն չենք տալիս մարդուն ուղղվելու։ Աստվածաշունչը չարիքը մի անվանիր չարիք և մի պայքարիր չարիքի դեմ։ Այն օրենքով, որով դատում ենք Նիկոլին, մենք նույնպես այդ օրենքով դատում ենք չարիքից մաքրվելու և դեպի լույսը գնալու, այսպես։ Պետք չի այդ նախադասությունը սխալ կոնտեքստում օգտագործել, դա շատ նուրբ նախադասություն է։ Մի դատիր, որ չդատվես։ Այո, ամբողջ քրիստոնեության առանցքը նրա մասին է, որ մենք մաքրվում ենք չարիքից, մենք հասկանում ենք մեր ներսի սխալը և գնում ենք մաքրման ճանապարհով, սա Նիկոլի մաքրման ճանապարհն է։ Կայանը կենտրոն կտանը։